Ներառված ենք ժողովուրդ օրաթերթ, պարոն Փաշինյան, ցանկանում եմ անդառնալ Freedom House իրավապաշտպան կազմակերպության արձանագրած մտահոգություններին Հայաստանում մարդու իրավունքների պաշտպանության ոլորտին առնչվող։ Նշվում է, որ Հայաստանի կառավարությունը լրտեսական ծրագրեր է օգտագործել լրագրողներին, այրախոհներին և մարդու իրավունքների պաշտպանությամբ զբաղվող ակտիվիստներին գաղտնալսելու համար։ Պաստորեն, պարոն Փաշինյան, և այլ արձանագրումներ ևս եղել են Freedom House կազմակերպության կողմից։ Ցանկանում եմ իմանալ, պաստորեն, սային ձեր իշխանության կողմից խոստացած ժողովրդավարական արժեքները, որով գալիս էիք իշխանության։ Դե սկզբունքորեն դուք հարցն են ձևակերպեցիք, պատասխանել հետը մեջը դրեցիք։ Ինչ որ մեկը ասելա, որ մենք ինչ ենք օգտագործել, տնտեսական ծրագրեր։ Ոչ, դուք օգտագործել եք լրտեսական սարքեր։ Լրագրողներին, իրավապաշտպաններին ինչ անելու համար։ Լրտեսական սարքեր թիրախավորելով նրանց գաղտնալսելով։ Բայց գիտեք, այդ այնքան անհեթեթ տեղեկությունը ոնց կարող է որևէ մեկը։ Դա Freedom House իրավապաշտպան կազմակերպությունը հրապարակել և այլ տվյալներ ևս, եթե թույլ կտաք, ես մեջ բերեմ։ Օրինակ նշվում է, որ դուք մշտապես խոսում էիք բիզնեսը քաղաքականությունից տարանջատելու մասին, բայց հենց ձեր խմբակցության անդամ են հանդիսանում երկու գործարարներ։ Նաև նշվում էր, որ անկախ կառույցներում այժմ նշանակված են ձեր նախկին կուսակիցները, խոսքը բարձրագույն դատական խորհրդի և կենտրոնական ընտրական հանձնաժողովի մասին է, և նման այլ խախտումների մասին ևս Freedom House կազմակերպությունը բարձրագույն Շատ լավ, առաջին ինչ վերաբերվում է գաղտնալսումներին, հետապնդումներին, ես հիշում եմ, որ բանկար, տենց մի շրջանկար ընդիմադիրները ինչ-որ SMS-ներ էին հրապարակում, ասելով, որ այ իշխանությունը մեր դեմ չգիտեմ ինչ ծրագիր է օգտագործում, ես ուղղակի հարկ չհամարեցի, որ իմ և իմ ընտանիքի անդամների հեռախոսների սքրինշոտերը հրապարակեմ, որ այդ նույն SMS-ներից ստացել ենք նաև մենք։ Իսկ ինչ վերաբերվում է զեկույցներին, տեսեք, մենք նաև որոշակի քաղաքական պատասխանատվություն ենք ստանձնել, և մենք այդ քաղաքական պատասխանատվությունը պետք է կրենք միջև վերջ։ Որտեվ եթե դուք հիմա ասեք, որ Հայաստանում ընտրությունները կեղծվում են, ես դա կհամարեմ փաստ։ Դուք ասում եք կուսակցության նախկին անդամն այնտեղ գործողվել, նրանք գործողվել այնտեղ որպես երաշխիք, որ ընտրությունները չեն կեղծվի, որովհետև մենք այդ թվում 2021 թվականի ընտրություններում դուք էլ տեսել ենք ընտրությունների արդյունքները կեղծելու փորձել։ Իսկ ընտրությունների արդյունքները և ժողովրդավարությունը մեզ համար ռազմավարություն է։ Ինչ վերաբերվում է դատական համակարգին, տեսեք, մեզ դատական համակարգը միջև այդ փաստը, մեզ դուք բոլորդ ասուլիսներում ինչ էիք անում, ասում եք, բա դուք բարեփոխումներ էիք խոստանում դատական համակարգում, բա դուք խոստանում էիք, որ ես կլինի, են կլինի, են կլինի, բա ինչ է այդ ամեն ինչը չեղավ։ Հենց որ մենք 4 տարի չարչարվում ենք և դեռ շարունակում ենք և երկար էլի շարունակելու ենք չարչարվել, որ Հայաստանում իրոք անկախ դատական համակարգ կլինի, ասում եք, վայ ձեր կուսակից, չգիտեմ, նախկին կուսակցական, բա ում նախկին կուսակցականը լինի, ում նախկին կուսակցականը։ Բա մենք էտ էինք ասում, մենք 2018 թվականին այդ գիծն ենք տանում, որ ժողովուրդ ջան, դատական համակարգը պետք է լինի անկախ։ Եվ մենք շարունակում ենք այդ գիծը տանել։ Ես էլ ձեզ հակառակ վիճակագրությունը բերեմ, որ նույն Եվրամիության զեկույցների համաձայն արևելյան գործընկերության երկրների շարքում Հայաստանը բացարձակ առաջատար է անկախ դատական համակարգի ոլորտում, մարդու իրավունքների պաշտպանության ոլորտում, խոսքի ազատության պաշտպանության ոլորտում, կոռուպցիայի դեմ պայքարում և այդպես շարունակ։ Պարոն Փաշինյան, մեկ դիտարկում ևս նույն զեկույցի հետ կապված, դուք խոսեցիք ընտրությունների մասին, այնտեղ արձանագրված էր, որ 2021 թվականի տեղական ինքնակառավարման մարմին ընտրություններից հետո եղան հետապնդումներ համայնքների այն ղեկավարների նկատմամբ, որոնք ընտրվել էին ոչ ձեր կուսակցության քվոտայով, այդ մասին ինչ կարող եք ասել։ Այդ մասին կարող եմ ասել հետևյալը, որ դուք գիտեք, որ այդ դեպքերում քրեական գործերը հարուցված են եղել շատ վաղուց, ասենք 20 թվականին, 21 թվականին, 19 թվականին, 3 տարի մամուլը նաև իրավապահ համակարգին քննադատում էր, ասում էր, այ քրեական գործերը հարուցել եք, ոչ մի գործողություն չեք անում և այլն, և այդպես շարունակ։ Հետո այդ քրեական գործերը գնացել են, և
ինչ որ պահի հասունացել է, ենթադրում եմ, պահը, որ պետք է լինեն կոնկրետ գործողություններ։ Հիմա ձերբակալային ընտրություններից առաջ կամ կալանավորեին, ասելու էին, կալանավորեցին, որ ընտրությունների արդյունքների վրա ազդեցություն ունենա։ Կալանավորեին ընտրություններից հետո, պետք է ասեին, կալանավորեցին, որովհետև իրանց կուսակցության ներկայացուցիչը չի ընտրվել։ Չկալանավորեին գործը չգնար առաջ, ասելու են, այդ քրեական գործը որպես ազդեցության լծակ պահել են, որպեսզի իրանց կառավարելիության տիրույթում պահեն որևէ մեկին։ Ես գիտեմ ճշմարտությունը մեր իրավապահ համակարգի և մեր պետական համակարգի, մեր թիմի գործողությունների մոտիվացիայի մասին։ Այդ մոտիվացիան հետևյալն է. Հայաստանի Հանրապետությունը բոլորը հավասար են օրենքի առաջ։ Ընտրվել է, չի ընտրվել, մեր կուսակցությունից է, մեր կուսակցությունից չի, մեր թիմից է, մեր թիմից չի։ Այդ ունեն երկրորդական նշանակություն, որոնք այդ կարգի պրոցեսների վրա ազդեցություն ունենալ ուղղակի չեն կարող։ Նյու Արմենիա, Մանիա Պողոսյան, պարոն Փաշինյան վերջին ժամանակներից Ադրբեջանում